Համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարություն Ծրագրի պաշտոնական գործընկեր Հայկական բարեգործական ընդհանուր միություն Հայկական բարեգործական ընդհանուր միություն, 109-ամյա ազգանվեր գործունեություն։ Ծրագրի գլխավոր գործընկեր Վիվասել MTS։ Ես դու գիտես ո՞ւմ արցանն է։ Սա Հայազգի լավագույն տաղանդավոր դերասաններից մեկի Մհերն Ակրչյանի արցանն է։ Նա իսկապես հանճուկ է։ Իսկ նա գյումրեցի՞ր։ Այո, իհարկե գյումրեցի։ Միայն արժանավոր մարդիկ կարող են դատել մեծ արժեքների մասին։ Վիվասել MTS, դու կապ ունես։ Ես ծնվել եմ Հալեբ, Սիրիայում, 1956 թվականի սեպտեմբեր 26-ին։ Իմ ծնողները զեյթունցիներ են, իրենց ընտանիքները փրկվել են ցեղասպանությունից, վերապրողներ են ցեղասպանությունից, Հալեբ հաստատվել են։ Ես հաջախել եմ Հալեբի ազգային վարժարան, Սահակյան վարժարան, հետո հաջախել եմ մի քանի տարի Վարդանանց վարժարան, որ կաթողիկե վարժարան է, այդպես հաջախել եմ մի տարի իգրութական վարժարան Քարեն Եփե Ջեմարան, ուրեմն ունեմ ավելի փոքր քույր Սալպի և ավելի փոքր եղբայր Հրայր, երեք զավակներ, հայր-մայր։ 1965 թվականին փոխադրվել ենք Լիբանան, Լիբանանի մեջ շարունակել եմ իմ երկրորդական ուսումը, հաջախել եմ Լևոն և Սոֆիա Յակոբյան քոլեջը, այսինքն երկրորդական վարժարանը, Բուրջամուտ, Հայկական Հայաշատ շրջանում Բերուտի։ 1969 թվականին փոխադրվել եմ ես առանցին Ամերիկա ուսանելու համար, ուրեմն հաջախել եմ մի քանի համալսարաններ, ավարտել եմ Նյու Յորքի Կոլումբիա համալսարանը, ունեմ մագիստրոսի աստիճան, master's degree, միջազգային քաղաքականության մեջ և մասնակցություն Միջին Արևելքի Արաբ-Իսրայելյան հարցերի։ 1975 թվականին, երբ որ ավարտեցի իմ մագիստրոսի աստիճանը, իմ ընտանիքը մինչ այդ հայր-մայր և քույր-եղբայր Լիբանանից եկան Ամերիկա, միացան ինձ, բոլորս միասին փոխադրվեցին Լոս Անջելես, այդտեղ սկսեցի աշխատել ես Bank of America, բանկային պաշտոնյա ժամանակավոր, երեկոները հաջախեցի համալսարան, ստացա երկրորդ մագիստրոսի աստիճան MBA բիզնեսի մեջ։ Գրեթե նույն օրը, որ ավարտեցի այդ համալսարանը բիզնեսի, ինձ առաջարկ եկավ Procter & Gamble ընկերությունից, որ համաշխարհային մեծ մարքեթինգ ընկերություն է, օճար, շամպու և այսպիսի բաներ վաճառում են աշխարհում մեկ, ինձ առաջարկեցին, որ փոխադրում եմ Ժնև, Շվեյցարիա, և այդտեղ աշխատեմ որպես մարքեթինգի մասնակետ։ Այդ շրջանին ընկերությունը ինձ ուղարկեց 5 ամսով Լոնդոն, Անգլիա, հատուկ տրեյնինգի համար, և այդտեղ ծանոթացա այդ հայկական համայնքի, սկսա անել հայկական թադի վերաբերյալ տասախոսություններ, ելույթներ, հոդվածներ։ Ուրեմն մինչ այդ, որ վերադարձա 5 ամսի հետ Լոնդոնից, ուրեմն դուրս եկավ, որ Ժնևը նաև կենտրոն է Միացյալ Աշխարհի, Միացյալ Աշխարհի գազմագերության ՄԱԳ-ի մարդկային իրավանց, և այդտեղ արձարձվում էր հայկական ցեղասպանության հարցը։
եւ շատ թեժ պայքար էր դեր ունենում հայկական կողմի եւ թրքական բերության կողմից, ինչ որտեւ մագի մին հադուկ զեգուցապեր ապրիգեից Նիկոտեմ Ռուաշյանքիկո ինքը մի զեգուց պատրաստել էր ընդհանուր ցեղասպանությունների մասին, որում մեջ 30-րդ պարբերության մեջ նշել էր նաեւ հայկական ցեղասպանությունը, թուրքական բերությունը խիստ զայրացել էր եւ որպես մագի անդամ ճնշում փանես ուսուցիչային այդ մարդու վրա, որ չնչի հանի այդ բարբերությունը։ Ես եւ մի փոքր խմբակ հայերով որպես մասը հայտադյան ստախումբի, ուրեմն պայքարեցինք թուրքական բերության ճնշումների դեմ եւ չթողնեցինք, որ այդ զեգույցը մագի այդ հանստախումբը ընդունի առանց հայական ցեղասպանության նշումի, որտեղ արդեն չնչվել էր զեգուցապետ, չնչել էր ապրիկացի ռուանդացի զեգուցապերը։ Այդ զեգուցը մնաց առանց վավերացման եւ մի քանի տարի հետ, ուրեմն ես թիմեցի ինչ որ որոշ մագի անդամներին, խնդրեցի, որ այդ զեգուցը սեղան օրագարկի վրա բերեն։ Մագը ընդրեց մի անգլիացի զեգուցապեր, Բենջամին Ուիտեկեր անունով, որ մեծ հայասեր էր եւ ճշմարտաբար վերջերս մահացավ, եւ ինքը շատ ծանոթ էր հայկական թադին եւ հայկական ցեղասպանության։ Մեկ երկու տարի հետ ինքը պատրաստեց մի նոր զեգուց եւ հավելում այդ նախին զեգուցի, եւ իր զեգուցի մեջ 24-րդ պարբերության մեջ նշում է, որ հայկական ցեղասպանությունը բոլոր չափանիշներով լրացնում է մագի կոմենսկայի բոլոր պայմանները, թե ցեղասպանությունը հայկական ցեղասպանությունը։ Եվ իսկապես հրաշքի նման մի բան պատահեց վերջիվերջո օգոստոս 1985 թվականին ԿՎ դեղի ունեցավ, եւ ԿՎ-ի արդյունքը այն էր, որ 14 մասնակետներ մարդկային իրավանց 9 բաս ԿՎ արգեցին, որ այդ զեգուցը ընդունեն ներառյալ հայկական ցեղասպանության 24 բարբերությունը, մեկ մասնակետ թեմ եւ 4 ծերմբա։ Անսպասելի մի զուգատիպությամբ հանդիպեցի մի ամերիկայի մարդու մի հայկական միջոցառման ընթացքին, եւ այդ մարդը ասաց, որ ինքը դարիներով վեր հրադարակում է անգլերեն լեզվով հայկական թերթ։ Եվ ասես իր նոր ծանոթացանք, արդեն հազիվ երկու րոպե խոսում էինք, շատ հստակ դարձավ, որ մենք հասարակած ոչ մի բան ունենք իրար հետ, ամեն ինչ հարցերի մեջ վիճում էինք, ամերիկյան հարցերի մեջ, հայկական հարցերի մեջ։ Հաջորդ օրը առավոտին ինձ զանգեց, ասես գիտեք, շատ դպավորվել եմ ես քո այդ խոսակցությամբ, ասեցի ոնց դպավորվեցի, որ վիճում էինք իրար հետ, ասես ոչինչ, որ վիճում էինք, բայց հայտնի է, որ շատ բան իմանում ես, քեզ մի առաջարկ ունեմ, ասեցի ինչի, ասես ուզում եմ, որ իմ թերթի խմբակերը լինես։ Համաձայնվեցինք, որ ամենաբարձր շաբաթորն էր, երկու շաբաթի օրը արդեն սկսեմ գործի որպես խմբակեր Կալիֆոռնիա Կուրիեր թերթի։ Ասացի ես բարդավարում թերթը փոխելու փոխանցակությունը, կարող ենք թողնել այդ ընկերային բաժինը, բայց ավելացնել քաղաքական բաժին՝ հայտա, ցեղասպանություն, թուրքա, բանջարդություն եւ այլն։ Ինքը ասեց ես համաձայնեմ, ուրեմն ամենաբարձր սկսա, բայց ինքը ասեց, որ մի պայման եւս ունեմ, որ ամենաբարձր առաջին համարով որ սկսում ես, պետք է խմբակրական մի հոդված գրես, եթե որ բնդրում է ինչ որ նյութի մասին մի բան ասել, հիշեցի, որ այդ շաբաթ Թուրքիոյ տեսմանը ասում է, որ հայկական ցեղասպանությունը գեղձիկ է, ուրեմն մի հոդված գրեցի, բավական ճախճախիչ մի հոդված, որում վերնակիրն էր ամերիկյան կառավարությունը պետք է Թուրքիոյ տեսմանին արձակսի ամերիկայից, որտեղ ինքը խառնվում է ամերիկյան հարցերին, իրավունք չունի խառնվելու, այլ ես վերնակրով շարունակաբար ասես 31 տարի ամեն շաբաթ հոդված գրում եմ առանց դադարի, դարիներ եթե որ ինտերնետը ստացվեց, համբյուրը ստացվեց, իմ հոդվածները սկսան Երևան ինտերնետի վրա, եւ մի լրիվ նոր աշխարհ բացվեց իմ առաջ, որ իմ հոդվածները սկսան դարձվել աշխարհով մեկ, հայ եւ օդար թերթերում մեջ։ Մի հոդված գրել էի, որ մի հայ գին գա Նյու Յորքում 94 տարեկան Զվարթ Սուրջյան անունով, որուն ինքը Նյու Յորք ապրում է ամբողջ կյանքը, բայց փոքր տարիքին ինքը ծնվել է Դիքրանագերդում, ինքը փաստաթուղթեր ունի, որ իր ընտանիքը ունեին հողեր Դիարբեքերի մեջ, ու այդ հողերի վրա դարիներ հետ կառուցվել է Դիարբեքերի օդակայանը, որը մեծ կինի մտած է բացել Թուրքիա նարավարության թեմ, բանջելով իր բավենական հողերը, որն է Դիարբեքերի օտակայանը։
բայց իմանալով որ թուրքերը որքան սկայուն են այս արձերը որ հայերը հողերն ուզում եւ այլն ուրեմն ասացի որ էսի բարձրապես մի օրնակ է այդ բանջարից որ մենք ունենք այսպեսի նման բանջ մենք ունենք հազարներով տասնյակ հազարներով եւ ասացի միան նշեմ մի քանիսը որ ընդհանրապես ավելի զանոթ թադերեն ասացի օրնակի համար հենց նահակայի բալադը Անկարայի մեջ պատկանում է հայկական հայ Կասաբյան ընտանիքին հենց ինժելիքի ամերիկյան ռազմական բազան պատկանում է այդի հայկական մի քյուղեր հայ ընտանիքները որ դեռ արդեն թադ է բացվել ամերիկայում այդ բազայի թեմ իսկ վերջին օրնակը որ նոր կդել է այդ ծանոթեր ինձ ծանոթեր հենց Իստանբուլի հրճակավոր Աթաթյուրք Օթագյանը պատկանում է մի հայ ընտանիքի Վանեցի ընտանիքի Քևորկ Սարյան անունով էդալ կրեցի սոցիալիզի բարձրաբես մի քանի օրնակներ են ես որ նման կան հազարներով բոլոր թրկական մամուլը գրել էին շրընթալից այսպես հոդվածներ վերնակրերով հայկական սպիրկը բահանջում է Աթաթյուրքի Օթագյան Իստանբուլի Դիարբեկիրի Օթագյանը նահակայի բալադա Անկարայի եւ այլն այսպես եւ այն ամբողջ մամուլը թրկական սպառումներ է ցարծով գործը այդտեղ հասավ որ Թուրքիո ասկան ժողովի մեջ հագարագործ ասկան ժողովի անդամները մեզ ամուր բարձրացրին այդ ուղղվածի որպես արդյունք եւ իրենք անփաստանեցին Թուրքիո նահանգա Էրդողանը որ իբր թե քաղաքի համասարանության է եկել հայերի հետ քանի որ հայերը մենք ցեղասպանության եւ ինքը արդեն համասարանվել է որ այդ բոլոր օտարականները վերադարձնի հայության ճիշտ մի սփան չկա բայց ավասիկ մի արիթ որ իմ ուղղվածներով արցական կյեղային որ թուրք իշխանությունները եւ օպոզիցիան իրար հետ վիճում են Անկարայի այդ ասկան ժողովի մեջ որպես արդյունք իմ ուղղվածի որ շատ ուրախացնում է որ թուրքերը Իրան իրար են ունում այդ մի ուղղվածի պատճառով որ ես գրում եմ Ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Ծրագրի պաշտոնական գործընկեր Հայկական բարեգործական ընդհանուր միություն։ Ծրագրի գլխավոր գործընկեր Vivacell MTS։ Մանուկ հասակում մենք խաղում ենք։ Եվ խաղը շարունակվում է, երբ պատանի ենք։ Կյանքը խաղ չէ։ Հետևեք ճանապարհային երթևեկության կանոններին։ Vivacell MTS, դու կապ ունես։ Որը մի ժամանակ ես սպառում եմ հայ համայնքերան հարցերով, մանավանդ քաղաքական հայտադի, ես անդամ եմ դարները ի վեր Արմենիան Ամերիկայի հայտադի հաստախումբի։ Որը ես աշանանք շարունակեցի, մինչև եկավ 1988 թվականի երկրաշարժը։ Երկրաշարժը մեր բոլորի ամբողջ հայության, թե Հայաստանի եւ թե Սփյուռքի կյանքի մեջ ամեն բան փոխեց, որտեղ ցեղասպանությունից հետո մեր ամենամեծ աղետն էր։ Սկսեցնական շաբաթներին ես բարձրապես հաղորդում էի երկրաշարժի հետևանքները, վնասները, բավարարություն չէի սկսում, որ միան դեղություն տալիս եմ, ուզում եմ ես էլ մի բան անեմ։ Մի օր ցանկացի պարոն Գրգորյանին, ասացի մի առաջարկ ունեմ ձեզ, ուզում եմ համահայկական մի մարմին ստեղծել բոլոր տարբեր կողմերից հայ համայնքի, որ միասնապար համատրենք մեր օժանդակությունը, որ ամեն մարդ նույնքան չուղարկի կամ չխաչացվում չլինի, մեր ռեսուրսները չվատնենք, որոշ միասին մի հավաքվենք եւ որոշենք թե ով ինչ պետք է անի, բաժանվենք մեր աշխատանքները։ Ուրեմն Արոն Քրքրոյանը ամիջապես համաձայնվեց։ Ես իրեն խնդրում եի, որ մասնակցի ինչ որ մի օտնավով, ինքը ասեց, ես պատրաստ եմ ես շատ բարեկապ կհապարե, ոչ միայն մի օտնավ, այլ շարունակեք շարունակական օտնավներով, ասեցի մինչեւ վեր, մինչեւ երբ շարունակենք այդ օգտությունը, ասեց մինչեւ այնքան անեմ, որ Հայաստան օգտիան պետք ունի։ Նաս իմ քրոսենակ զանգեցի միշվեց ինքը լինզի գոմեր իր համանություն դուեց միշվեց կազմակերպները
ղեկավարներին ես զանգեցի հաջորդ ժամվա ընթացքին եւ միջամեջ բոլորն էլ այո ասացին։ Առաջին վարչության ժողովը արեցինք նոյեմբեր 1-ից մի շաբաթ երկու նոյեմբեր 8-ին եւ դեկտեմբերի 1-ին մի քանի շաբաթից արդեն առաջին օթանավը արդեն վարսակալել էինք, մի օթանավ ապրանք գտել էինք, նվիրատություն լեցներ էինք օթանավի մեջ, ես էլ օթանավի մեջ ասեմ, Պերնադար օթանավ էր, կարգո օթանավ էր, այդ օթանավը 1989 դեկտեմբեր 1-ին հասանք երկրաշարժի դարելիցի առաջին ռալիցի մի քանի օր առաջ, ամփոփելով մեր 25 տարվա աշխատանքը, 159 լրիվ Պերնադար օթանավ հումանիտարություն բերել ենք եւ 2200 կոնտեյներ, այդ ապրանքների ընդհանուր արժեքը հասնում է 700 միլիոն դոլարի, որ բերել ենք եւ բաժանել ենք այստեղ ժողովրդին։ Ամեն եսակի ծմերնային հագուստեղ են, ուդեստեղ են, թեղորը, այդ բժշկական սարքավորումներ, խաղալիքներ մանգադների համար, համասարանների համար կոմպյուտերների, ինչ որ մեկը մտածում է, որ ժողովուրդը կարող է օգտագործել, բերել ենք եւ բաժանել ենք ոչ թե մի հիվանդանոցի կամ մի քաղաքի, այլ ամբողջ Հայաստանի ժողովրդին եւ հաջողել նույնպես Արցախի մեր ժողովրդին, որտեղ մեզ համար Արցախը Հայաստանի մի մասն է։ Երկուզարին թվականին Արևմտյան Ամերիկայի ցեղասպանության 91-ի հաստատումը ինձ խնդրել էր, որ մի քիչ պատրաստեմ, որովհետեւ այդպես մնայում իմ բանն է, այդպես միջոցառումները լինում են եւ վերջանում են, բայց ինչ որ մի փաստաթուղթ լինում է քիրքը, այդ բանը մնում են։ Նաեւ որ մի այդպես փոքր մի քիչ պատրաստեմ, որում մեջ ընդգրկեմ այդ բոլոր կարևոր փաստաթուղթերը, մի 20 երկիների ցեղասպանության ճանաչման, ասկայն ժողովի փաստաթուղթերի ճանաչման, տարբեր լեզուներով են թարգմանեմ բոլորը անգլերենի, եւ նաեւ կարևոր փաստաթուղթեր երկրների նախագահներ, կարևոր թեմքեր, Լենտահարիա, թե Թուրք, թե Քրիստոնյա, տարբեր աշխատություններից ամեն մեկ էջ մի կարևոր մարդու հայտարարություն ցեղասպանության մասին, որպես այդ քիրքը, որ մի մարդու նվիրես, մի ամերիկյան սենատորի կամ մի երկրների նախագահի, Երբ մենք ինձ տալիս ենք այդ մարդուց 500 հեշտոց ցեղասպանության պատմություն, ոչ մեկ այդ քիչ չի գարտում, այդ վերցնում են եւ միտեղ կամ կնդում են դպես կամ տնում են միտեղ եւ չեն նայում, որովհետեւ 500 հեշտ գարտալու մարդ ժամանակ չունի այս օրերին, բայց երբ տալիս ես մի փոքր քրքույկ եւ ամեն մեկ էջի վրա կամ մի քրություն, մի կարևոր մարդուց կամ մի երկրի, ուրեմն իրենք մի ան էջերից պես նայելով էջեր արդեն իր նմատակին զարայում է քիրքը, իրենք արդեն համոզվում եմ, որ էսի միջազգայինորեն ճանաչված մի ցեղասպանություն է։ Այդ էր նմատակը, որ մենք այդ արեցի, հրադարակեցին եւ այդ կոպիները դվեցին ամերիկյան կոնգրեսի բոլոր անդամներին, թե սենատի անդամներին 100, թե ներկայացական տան 435 անդամներին, նաեւ Կալիֆորնիա, նաեւ ամերիկյան մամուլին, նաեւ քրատարաններին ծրվեցին։ Իմ զենքը, իմ քրիչն է, ես պարակային կոմպյուտերն եմ զենքը, ես ոչ մենք այդ անսնական գրիվ չեմ անում, ոչ մենք չեմ հարվածում, մի քանի տարի առաջ ամերիկյան աշխարհաշատ Time շապատատերտը մի տրկական պրոպագանդայի մի հոլովակ տրել էր, որպես վճարովի հայտարարություն, որ նամար վճարել էին թուրքերը 1 միլիոն դոլար, եւ այդ հոլովակի մեջ ասում էր, որ ցեղասպանությունը գեղզիկ հայկական, նույնիսկ որ ես մի օկոպի ստացա դեպի ամջաբս կապեցի Time շաբաթաթերթի հետ, ասացեցի անընդունելի է, ուրեմն նշեցի մի 7 քայլ, որ պետք է առնեին, որպեսզի իրենց մեղքը կավեին, եւ ամեն մեկը ավելի ծանր բանջարներ էին, սկսեցին շուտ մերժեցին բոյմի պայմաններ, բայց ես շարունակեցի մի 15 հոդված գրել եմ այդ մասին, կապեցի ծանր մարդուց եւ ամեն երկար բանակցություններ էի հետքը, ուրեմն Time magazine-ը ներողություն խնդրեց գրավոր, մի ամբողջ մի էջ հատկացրեցին, որտեղ դպեցին հայկական կողմից նամակներ ներողության, ավելի բանջարներ շարունակեցի, ուրեմն իրենք ասացին շատ լավ, ուրիշ ինչ ուզում, ասացի ուզում եմ, որ ինչ որ թուրքերը արեցին, գեղձիկ տարածեցին հայության մասին, ես ուզում եմ, որ հիմա մի հոլովակ տնենք հայկական ցեղասպանության մասին, դոկումենտարի ֆիլմ,
որ փոլորին ծրիապար այդ ծախսը թողանեք ծեր ծախսով եւ ամբողջ զարազեք ծեր ընդրծողներին։ Ուրեմն հսկա կոմար ուժարեցին մի ֆրանսական ընկերության, որ շատ հոյակապ մի դոկումենտ ֆիլմ պատրաստել էր ֆրանսերենով, անգլերեն թարգմանել դվեցին, մի 10 միլիոն կոպի արեցին իրենց ծախսերով եւ դրեցին Time ճաբաձերտի մեջ եւ զարազեցին ամեն կողմ։ Հետո մի էջ հատկացրեցին, էջի մեջ գրեցին, որ հայկական ցեղասպանության նշմարություն է, հոլովակ հետ դեղտրեցին, այդ գրությունը ես գրեցի եւ իրենք ծրիապար դրեցին, եւ վերջին գետային էր, որ իրենք մի նամակ գրեցին, ասեցին, որ Time Magazine ամսա շաբաթաթերթը ճանաչում է հայկական ցեղասպանության նշմարությունը, եւ այս տեպքից ետ երբեք իրենք չպետք է ընդունեն ոչ վերսակի թրկական խեղաթյուրում իրենց շաբաթերթի էջերի մեջ։ Մինչև իմ գանկի վերջին շունչը պիտի շարունակեմ իմ պայքարը թե մեր հակառակորդների դեմ և նաև օգտակար լինելով մեր հայրենի ժողովրդին, որոնք արժանի են ամեն ինչին։